Բարի օր, հարգելի հանդիսատես։ Եթերում խոսենք ուղիղ հաղորդաշարն է։ Հաղորդումը կբարեմ ես, Շուշան Մելքոնյանս։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Ազատական կուսակցության քաղ խորհրդի անդամներ Սամվել Բաբայանին եւ Սերգե Սուքյասյանին։ Բարև ձեզ, հարգելի հյուրեր։ Շնորհակալություն հրավեր ընդունելու համար։ Պարոն Բաբայան, նշեք, խնդրեմ, որոնք են Ազատական կուսակցության առաքելությունը, գաղափարախոսությունը եւ հիմնական նպատակները։ Գաղափարախոսությունը եւ հիմնական նպատակները դա մեր երկիրը օրենքով օրենսդրիկ երկիր լինի, ամրագրվի ամեն ինչ օրենքով, պարզ, հստակ, գործակատար քաղաքացի ինքը ծանոթանալով օրենսդրության հետ, օրենքի հետ, հասկանա, որ դրանից ավել ինքը ոչ մի բան չի կարա անել, չի կարա գումար տանի տա, ինչ-որի համար նոր հարցեր լուծի։ Սա պետության գլխավոր ինքնա օրենսդրական բազան, այսինքն սահմանադրությունը, որը հնարավորություն կտա ազատական մարդը իր ասենք պոտենցիալը, դրական լիցքերը, իր ամբողջ ներդնի երկրում, ստեղծի, ստեղծագործի և դրանից կշահի և անձը և պետությունը։ Սա մեր գլխավոր նպատակը, բայց դրա հետ մեկտեղ մենք պետք է կարողանանք օրենսդրական ձեր օրենսդրություն ունենանք, որ երկիմաստություն չլինի, երիմաստություն չլինի, օրենքը չմեկնաբանվի տարբեր ձևի և չինովնիկը չօգտվի, որ մեկի հարցը կարա լուծում տա, մյուսինը ոչ, նույն հարցի շուրջ։ Սա լուրջ խնդիրներ է և պետության գլխավոր ֆունդամենտն է, այսպես ասած, եթե մենք ուզում ենք օրենքի երկիր դառնանք, ազատական լինենք, հնարավորություն տանք մեր քաղաքացիներին ոչ թե գրագետ մասան դուրս գա արդ երկրներում, այլ տեղում մնա, ստեղծի, ստեղծագործի, արարի երկրանից, իսկ մնացած բոլորը ցանկացած մեկից մեջ կա չարիք, այդ չարիքը պետք է օրենքով սահմանափակվի, որ եթե չարություն անում ես, ինչ պատիժներ է ստանում։ Սենք սա է ազատականության գլխավոր ուղղասպան ուղենիշը, և քանի որ իմին գնում է պարլամենտական ընտրություններ, մենք համարում ենք, որ մենք այդ գաղափարները պետք է տանենք առաջ, պետք է հասարակության հետ խոսենք դրա մասին, այլ ոչ թե ասենք սև ու սպիտակ, կամ ես եք ընտրում, կամ ես մարդուն, փրկի չի գալիս, ոչ մեկը փրկի չի, երկրի փրկի չի, այդ պետության օրենքներն է և նա կիրառումը։ Եթե մենք չունենք դատական համակարգ, դատարանը անկախ չի, դատարանը լողոզված օրենսդրական բազա ունի, կարա մեկին, ասենք, ազատի զալոգով, գումարվուցելով, մեկին չէ, մեկին իր ցանկություններով առաջնորդում, դա խոսում է, որ օրենքները պարզ ու ուստակ չի, անձը դրա դեպքում դատավոր կլինի, թե քնիչ կլինի, դատախազ կլինի, իր ցանկություններով դա փորձում է կարգավորի, որտեղ օրենքի իրան հնարավորությունը տալիս լողա, ոնց ուզում է։ Դա մարել տեղից է ծակում արդեն կառուպչան և այլ այդ բոլոր խնդիրները։ Մենք պետք է կարողանանք այն երկիրը կառուցենք, այն օրենսդրական բազան ունենանք, որ բացառի չինովնիկը իրան իշխան չզգա, ինքը ընդունված օրենքը հսկում է, որ կատարվի, այդ օրենքը կիրառվի և ճիշտ լինի, ես է իր ֆունկցիան։ Բայց մեր մոտ չինովնիկին, չգիտեմ, բարձրացնում են, ինչև ու ինչև հասկանում։ Շնորհակալ եմ։ Պարոն Սուքյասյան, արտաքին հարաբերությունների զարգացման ինչ ուղղություններ եք տեսնում։ Դուք նկատի ունեք տնտեսական։ Նկատում եմ դիվանագիտական։ Դիվանագիտականը ես կարամ ասեմ, ինքը տնտեսական մասը։ Դա ինքը ոլորտային անդադառնանք։ Այո, մասնակիցնա։ Արտաքին քաղաքացիություն ընդհանրապես բոլոր այն քաղաքական ուժերը, որոնք հայտարարում են ռուսամետ, ամերիկամետ, եվրոպամետ, չգիտեմ ես ինչամետ, ես համարում եմ նրանք ուղղակի չեն հասկանում ինչա պետությունը, պրոբլեմ ունեն։ Եվ բաց այդ ես իրաց բացատրում եմ, մենք հայ ենք, ունենք Հայաստան պետությունը, ունի Հայաստանը իր շահերը։ Մենք ճանապարհային քարտեզ ենք անում, ասենք կոնկրետ Ռուսաստանի հետ, տվյալ հարցերը, որը մենք տեսնում ենք և ինչ հակասություն ունենք, որտեղ է մեր սայուզնիկը մեր հետ համաձայն, որտեղ չի համաձայն, որտեղ մենք հասկանանք, որ ոնց որ ես վերջում Ադրբեջանն էլ է իր սայուզնիկը, ինքը մեզ չի օգնելու և նիտրալիտետ է պահելու բան,
մենք այդ դեպքում մենք ամբողջ հասկանում ենք որ դեպքում ինչ արինելու եւ համա մյուս այն որտեղ ինքը իրան նիտրալից է դնա վերցնում ասենք նույն ֆրանսիան կամ ԱՄՆ-ն կամ միալ պետություններ նրանք են այդ բանին են շահձեր է համոգնում նա հետ է համագործակցում այ մոտավորապես այս մոտեցումները պետք է ունենան եւ մենք դեռ պարագայում նկատի ունենք Ինչա։ Նույնը հապկի պարագայում։ Այո, իհարկե, հապկը, հապկը դա փաստաթուղթ է, ուղղակի, եթե դուք համարում եք հապկում Ռուսաստանն էլի որոշ, ինչ անշնակում նույնը հապկի պարագայում։ Հապկին դիմել եք, որ որոշում կայացնի, ուրա ձենա անում։ Ռուսաստանը չի անում, իրան ձեր չտալիս, նրանք էլ հետը մեկտեղ լռում են։ Իսկ ինչ անշնակում հապկի։ Ես ոչ թե այսօր եմ ասում, եւ այն ժամանակ, երբ որ այդ փաստաթղթերը ստորագրվում էին, ես բարձրաձայն էի ճիշտ, որ հապկը որևէ դիտորդի կարգավիճակում է լինելու։ Դիտորդը որտեղ Ռուսաստանի շահերցա բխում ամբողջ Յուրջին Կովկազը իր ուրկի տակ լինի։ Այսինքն չի կարա Ադրբեջանին խփի քեզ պաշտպանի կամ հակառակը։ Ինքը չի ուզում ոչ մեկը, բոլորը ուզում են լավ լինի։ Բացում հաշվինք, հո՞։ Մենք սա պետք է հասկանանք, չէ՞, որ այս ձև շարունակել չի կարելի։ Նույն եվրոպացին ասում, ապա եկեք ինտեգրվենք։ Ինտեգրվենք մեր ամբողջ տեխնիկա, տեխնոլոգիա, ասենք ռուսական է մեծ մասը։ Տրակտոր մի բակա, գյուղատնտեսություն, ազենք, նավարուժենին է։ Ինչ ենք ինտեգրվում, ինչ ենք անում, ինչ քայլերով ենք դրան գնում։ Դա մի քիչ լուրջ խնդիրներ է, դա տենց չի, որ մենք ասում ենք դե գիտեք, եթե Ռուսաստանը չի մենք Ֆրանսիան ամեն պաշտպանելու բաղկում մենք Ֆրանսիա։ Չէ, Ռուսաստանը մեր գլխավոր պարտներն է։ Մենք պետք է իր հետ ասում եմ, դա ճանապարհային քարտեզ ունենան, բայց հստակ իմանանք, որ պարագայում է ինքը դիտրալ ձեր պահում, որ պարագայում է, որ մեր շահերը չի համընկնում, հա, մեր ազգային։ Եվ մենք իշտ դիրքորոշում ենք ունենալու, իրանք իշտ դիրքորոշում։ Սա է մեր ճանապարհը, ուզում ենք, չենք ուզում։ Ճանապարհը պետք է ընթանանք։ Պետք է պարզ խոսել քո սայուզնիկի հետ։ Պետք է ստիպել, որ ինքն էլ պարզ լինի։ Ոչ թե վերջի Եվրոպեին, ասի դե գիտեք, ես չեմ կարա ձեզ զենքով օգնեմ, որովհետև Ադրբեջանը կնեղանա մեզանից։ Ասենք մենք Հայաստանում ամբողջ հույսը նայեր, որ Ռուսաստանը քանի կա, թույլ չի տա պատերազմ լինի, եթե պատերազմի դեպքում էլ մեզ ա պաշտպանելու, բոլոր միասին ասում ենք, ես էլ գոռում գոչում էի, որ չէ, չի լինելու դա, ասիք դու լավ չես հասկանում քաղաքականությունը։ Մենք փաստեցինք, որ մեզանից ով չի հասկացել։ Սա է փաստ։ Դա ուզում եմ ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունը իր ազգային շահերը ում հետ համընկնում է, տվյալ փուլում պետք է համագործակցի իր խնդիրներ լուծի։ Բայց գլխավոր սայուզնիկի հետ ճանապարհային քարտեզը անում է, հասկանում, որ իրա շահերի դեմ չանենք, մենք, հա, իրա շահերի հաշվին մենք ինչ-որ քայլեր չանենք, երկրորդը, այն որտեղ ինքը նիտրալ է, իրա նիտրալ ձետապահելու, մենք դեղ հասկանանք, դա որ կետերն է, որն է, որ ինքը չի կարում անցնի, սա է մեր ճանապարհը, մենք դա ենք հասկանում, ինչ վերաբերում է Հայաստանում մի շարք քաղաքացիներ ասում են, քաղաքական գործիչներ, որ Թուրքիան դա վաղը ճանապարհը բացելու է, կարելի է Թուրքիայի հետ եւ այլեւալ, ես ձեզ ասում եմ ոչ, որովհետեւ ոչ թե Թուրքիան է ստիպում Ադրբեջանին, այլ Ադրբեջանն է ստիպում Թուրքիային այդ քաղաքականությունը վարի, որովհետեւ Թուրքիայի գահված է Ադրբեջանից, փորձեմ ներկայացնեմ ինչի։ Առաջինը, տարեկան 5 միլիարդ խորանարդ կուբամետր գազ հավաճառում է Ադրբեջանը Թուրքիային այժմ, նավթը տալու է այդ տարածքով, տալիս է Թուրքիայի, Թուրքիան էլի էժան իշխան ուզում է օգտագործում ատրանից բացի տրանզիտ գումարը վճարում, գազը Եվրոպա որ գնում է Ադրբեջանից, նույն ձևի գնում է Թուրքիայի տարածքով, նույն ձևի տրանզիտ գումարը վճարում, սա գլխավոր էներգետիկ ռեսուրսների արձանը։ Հիմա անցնենք մյուս կողմից, Թուրքիան իշխան ապրանքա վճարում Ասիայում և Կովկասում, Ադրբեջանում և Սրեդնի Ազիայում, դա մոտավորապես 70 միլիոն բնակություն ունեն այդ տարածքում և ինքը իր մոտ արտադրվող կոշիկա, հագուստա, ինչ ասես, այդ Վրաստանով, Ադրբեջանով, Կասպիան ավազանով անցակացնում Ղազախստան և դրանից ծրվում է։
Կա պլանքներ, որ ինքը կանում անդեղ որպես պոլոֆաբրիկատ, ասենք մի միածիկետ կպցունում, դարվում է ապրանքը վերջնական կատարված և դեղից առաջ տամոժնի մությունների մտնում է Ռուսաստանի տարածքում, Ղազախստանից, հասկանում եք, լուրջ տնտեսական խնդիրներ է դա, դա այդ ձև չի, ու Թուրքիան պատրաստ չի, որ այդ Ադրբեջանը որպես էներգետիկ ռեսուրս ապահովող և մյուս կողմից էլ Իրան ճանապարհ որ մտնի ամբողջ Սրետնի Ազիա, այո, այդ մեր պատճառով Թուրքիային ինչ-որ փորձի վնասներ դա։ Այսինքն, ինչքան Ադրբեջանը իր պրինցիպները պահի, այնքան մենք դեռ խնդիրներ ենք ունենալու ու Թուրքիան ինքը չի բացելու։ Ես ձեզ կհիշեցնեի 2009 թվին, երբ որ Ժնևում ստորագրեցին փաստաթուղթ, որ Թուրքիայի այդ սահմանը բացում է, ես կարող մտնեք YouTube, նայեք, ես հայտարարել եմ, որ դա չի կարող լինի, մի դեպքում, եթե Ղարաբաղը նվիրում է Ադրբեջանի։ Այդ դեպքում կարող է գործի։ Մնացած որը չպարագայում չի կարող լինի, որովհետև ասեցի, ազդեցությունը այնքան է ուժեղ Ադրբեջանի Թուրքիայի վրա, որ Թուրքիան չի կարող իգնում։ Եվ դա հենց 15 օր հետո Էրդողանը եկավ Բաքու, միացին բրիֆինգ տվին և ասեց, որ որևիցե պարագայում առանց Ադրբեջանի մեր եղբոր կարծիքին մենք չենք բացելու։ Դա փաստ է։ Բայց մենք մոռանում ենք այդ բանը, հետո մեր ազգային բանը մի դժվարություն ունենք, որ հիշողությունը կարճ է մեր ժողովրդի, մոռանում ենք, ասում ենք, էսա սահմանները բացում են։ Հիմա ես հարց եմ տալիս, մենք սահմանները փակել ենք, իրանք փակել են, իրանք էլ բաց են, ով է իրանց հանգալու։ Ոնց փակել են, փակել են, իրանք բաց են։ Հայաստանը ոչ սահման չի փակել, ոչ Ադրբեջանի հետ, ոչ Թուրքիայի հետ։ Թուրքիան մի օր 93 թվականին Քելբաջարը ազնելուց հետո սահմանը փակել է։ Հիմա էլ ասում են բաց ենք, եկեք խոսենք, որ բաց ենք, մենք ասում ենք խոսել ենք, որ փակել ես։ Չենք խոսել, չէ, դե հիմա էլ բաց են, եթե ուզում ես բաց, էլ չես առել տուր անում դրա վրա։ Հասկանում եք, այստեղ է որ պրինցիպիալ հարցեր կա, որ դիրքորոշումներ կա, որ մենք չենք կիսում մնացածի հետ և ոչ թե հատուկ կարծիք ունենք, այլ մի քիչ պրակտիկ ենք, էլի ավելի ռեալ քայլերից ենք խոսում։ Շատ լավ։ Ազատական կուսակցությունը ինչ մոտեցումներ ունի տնտեսական զարգացման ուղղությամբ, ըստ ձեր ունեք։ Ուրեմն ծրագրերի հետ կապված առաջի շատ կարևոր նպատակը, որ մենք ստանձնում ենք և հայտարարում ենք որպես առաջարկություն, հետևյալն է, որ նորընտիր կառավարությունը պետք է ստանձնի պարտավորություն այնչի վերաբերյալ։ Նախ, հաշվետու տարում քանի երեխա է ծնվել երկրում, հաջորդ, քանի ամուսնություն է գրանցվել երկրում և վերջինը, ինչպես է փոխվել մշտական բնակչությունը երկրում։ Եթե այս երեք ցուցանիշների գծով մենք չենք արձանագրում որոշակի առաջընթաց, կարելի է հարցնել, ինչով է զբաղվում կառավարությունը։ Եթե այս խնդիրը չի մեզ համար ամենակարևորը, ապա կառավարությունը ինչ գործողություն ու գործունեություն պիտի ծավալի։ Եթե թույլ տաք մի քիչ մանրամասնեմ, երեխայի ծնունդի համանգամանքը արդեն իսկ որոշում է որոշակի նախարարությունների գործունեության աշխատանքային շրջանակ։ Տեսեք, երեխայի խնամք, երեխայի առողջություն, մոր առողջություն, դա նշանակում է առաջնային բուժ սպասարկման համապատասխան հաստատություններ։ Ապա մի քանի տարի հետո առաջանում է նախադպրոցական հիմնարկի հարցը, ևս մի քանի տարի առաջանում է դպրոցի և այդպես շարունակաբար։ Այսինքն, հստակ առողջապահության նախարարությունը ունի աշխատանքային դաշտ։ Ուրեմն, հենց այդ հիմքի վրա ձևավորվում է ապագա կառավարության կառուցվածքը։ Այս հասարակ, այդ ընդհանրը ժողովրդագրական այդ ցուցանիշների փոփոխության արդյունքով։ Այստեղ տեսնում եմ ձեր մոտ գրականություն է դրված։ Տնտեսագետները տարբեր ցուցանիշներ են օգտագործում բնութագրելու համար երկրի տնտեսական վիճակը այս կամ այն կերպ։ Հարց. Եթե այս ժողովրդագրական ցուցանիշները չենք փոխում դրական առումով, և եթե փոխում ենք, փորձենք դառնալ առանց տնտեսական աճի, առանց տնտեսական ակտիվության,
Բայց մենք նախապես հայտարարենք, որ մեր նպատակն է, որ մեր երկրում, մեր բնակչությունը ավելանա։ Ուրեմն այդ ելակետային հիմքի վրա երբ որ շարունակում են, փորձեմ ես ձեզ մի հարց կարել այդ ամ։ Նոր ամուսնական զույգը ինչ խնդիր ունի։ Երևի բնակարանի։ Շնորհակալ եմ։ Աշխատանք։ Շնորհակալ եմ։ Ուրեմն կառավարության առավոտից մինչև ուշ երեկո աշխատանքը պետք է վերաբերի այդ երկու խնդրի լուծմանը։ Դրանից կախված ինքնաբերաբար կձևավորվեն այն նախարարությունների շարքը, որոնք որ պիտի զբաղվեն հենց այդ աշխատանքով։ Իսկ ինչ մեխանիզմներ եք դուք տեսնում։ Ահա, ուրեմն գիտեք ոնց, անգամ այս մեր երկխոսությունը կարող ենք բնութագրել որպես աշխատանք։ Դուք ձեր աշխատանքն եք կատարում, հիմա ես փորձում եմ պատասխանել ձեր հարցերին։ Ուրեմն դեռևս 250 տարի առաջ մի մտածող անձնավորությունը ասել է, որ ժողովուրդների հարստության աղբյուրը աշխատանքն է, ոսկին չի, արծաթը չի, աշխատանքն է։ Հիմա մենք 250 տարի ապրել ենք, նկատելիորեն փոխվել ենք, ապրում ենք, չգիտեմ, զարգացած, սուպեր զարգացած մի հասարակության պայմաններում, բայց այդ պահանջը շարունակում է մնալ։ Դու կարող ես ձեր միջավայրը նայել եւ ասել, թե ինչն է հայկական։ Բացառությամբ այն գրքերի, որը ստեղ տված են։ Կարող եք ասել։ Այ ամբողջ խնդիրը սրանում է, որ կառավարությունը որպես կառավարությունը, որպես գործը դնող գործադիր մարմին, այսինքն պետությունը, որը որ ներկայացնում է մեր բոլորի շահերը, անկախ քաղաքական ուժից, անկախ որևէ մարդու կամ քաղաքական կուսակցության պատկերացումից, պետք է առաջադրի հստակ խնդիր։ Դուք ձեր առաջին հարցում արտաքին հարաբերություններից խոսեցիք, փորձեմ, որովհետև կա նաև տնտեսագետներն օգտագործում են միջազգային տնտեսական հարաբերություն բարակապակցություն։ Դուք ինձ կարող եք ասել Հայաստանի Հանրապետության աշխատանքի միջազգային բաժանման մեջ տեղը որն է։ Մենք ինչ ենք արտահանում աշխարհին։ Յուղ մտել։ Այսինքն խնդիրը նանում չի, որ մենք ունենք օրինակներ, հասկանում եք ինչու նա բան։ Դուք այսօր սպառելու եք, դուք հենց այսօր սպառելու եք։ Ինչի՞ աշվի։ Ինչի՞ աշվին է տեղ գտնելու ձեր այդ սպառումը։ Ձեր քարտի վրա միջոց է եկել։ Այդ միջոց ինչի՞ աշվին է եկել։ Դուք ինչ եք արել։ Աշխատել։ Ուրեմն պետք է գործը դնող գործադիր մարմինը, պետական կառավարման մարմինը փորձի ասել, ահա այսօրվա աշխարհում Հայաստանի ամենադժվար բանը իր միջալուց դա է լինելու։ Շատ դա շատ բարդ է լինելու, դա ոնց ասեմ, դժվար process է լինելու, բայց դա հեռանկարային է, բայց ոչ այնքան հեռավոր հեռանկարային։ Այսինքն մեր քաղաքական ուժի հիմնական շեշտը նրանում է, որ մենք եթե ուզում ենք լավ ապրել, դրա համար պետք է աշխատել։ Եթե ուզում ենք աշխատել, պիտի այդ նույն կառավարությունը համագործակցելով գիտության հետ, ընդ որում ոչ թե հումանիտար գիտության, այլ բնագիտության հետ, կողանա պարզի ասել, լավ, մենք Հայաստանը աշխարհին ինչ է տալու։ Ու երբ որ կպարզենք, ես չեմ ասում ամեն ինչը, նա բացառում է, որ եթե մենք փոքր ենք, մենք պարզապես այդպիսի աշխատանքային ռեսուրսեր չունենք, մենք պետք է կարողանանք գտնել այն 1, 3, 5, 7 ապրանքը, տեսակը, որը որ կարողանալու ենք տեղում արտադրել։ Եվ պետությունը այդ process-ին պիտի մասնակցի իր ամբողջ հզորությամբ, մասնակցելով նախագծում, արտադրություն, տեղակայում։ Միգուցե հենց այդ process-ի մեջ է մեր տեխնոլոգիական առաջընթացի բանալին։ Ինչը թույլ կտա հեռանկարում, ինչը թույլ կտա հեռանկարում, ձևակերպել Հայաստանի Հանրապետության տեղը աշխատանքային աշխատանքի միջազգային բաժանման մեջ։ Որովհետև այն, ինչ մենք հիմա այստեղ սպառում ենք, հայկական չէ։ Կարո՞ղ եք։ Դրա համար մեզ անհրաժեշտ է իրական հատվածի 3 ուղղություններում միևնույն ժամանակ ծավալել համապատասխան աշխատանքներ։ Արդյունաբերական արտադրություն, մենք չենք բացասում այն, ինչ ունենք։ Ունենք եւ գյուղմթերքի մշակման արտադրություններ,
եւ լեռնահանքային արդյունաբերություն, բայց երբ մեր ազգաբնակչությունը ոչ թե շատանում է, այլ նվազում է, դա խոսում է այն մասին, որ միգուցե ինչ որ մի բան այնպես չէ։ Իսկ պատճառը, նանում է, որ մենք այս պայդրությամբ չենք կարողանում ձևակերպել մեր տեղը այդ աշխատանքի միջազգային բաժանման մեջ։ Որտեղ երբ մենք հետաքրքիր նայում ենք գերմանական մեքենաներին, մենք ճանաչում ենք այդ երկրների աշխատանքի բաժանման իրենց տեղը։ Մնում է, որպեսզի սեղմ ժամկետներում մենք էլ կարողանանք դա ձևակերպել։ Շատ լավ։ Պարոն Բաբան, ձեր հատկապես վերջին հարցազրույցներում առանձնահատուկ շեշտադրել եք հզոր բանակ ստեղծելու գաղափարը։ Այնպիսի հզոր բանակ, որ անգամ դիմացը կամինելը լինի վախեցնող։ Այդպիսի բանակի կառուցման համար ինչ քայլեր եք նախատեսում։ Բանակի համար հետևյալ քայլերն է, առաջին, քանի որ մենք մեր երիտասարդները ծառայության ժամանակ իրանք իրոք բանակում ռեալ ծառայություն չեն անցել, հա, ձևական բնույթ է կրել անընդհատ, հա, բանը։ Մենք առաջարկել եմ երրամշակային հավաք անցկացնել, մի ամիս պարապոկներ անցկացնել, որ մարդը այն տղաները, որոնք բանակում ծառայել են և զորացրվել, որ իրանք վերականգնեն իրանց զեկի տիրապետումը նորմալ զգան իրանց, այնուհետև երկու ամիս դիրքեր կառնեն այսօրվա բացերը փակել, հետո դրանցից ընտրել ցանկությամբ կամավոր պրոֆեսիոնալ բանակի համար։ Իհարկե, այդ ընթացքում եւ հոգեբանական աշխատանք եւ բոլոր առումներով, բայց ամենագլխավորը ֆիզիկապես եւ զենքի թերապետի, որ ինքը բանակում ծառայել է, տվյալ երիտասարդը ինքը երեք բան պշտակրակել, թե ընդհանրապես չի կրակել եւ այլ եւ այլ, դու բանակի նայում այսօր իմիջալյոց էլի, բայց մի լավ բան չի տեսել ընդեղ, բայց եվ որ իմի տանենք նորմալ պարապուկներ անցնի և բանան իրամոտ հետ հոգի բանականը պողվել է, հետը մեկ էր աշխատելով, բարձր աշխատավարձ առաջարկելով, իրա ապագան, ասենք, տան հարց լուծելու և այլ, փաթեթը, ասենք, բժշկական, ինչ-որ մի դժվարություն պատահարման դեպքում ինչ լիգոտներ ունի, ինչ ալինելու և այլ, և դրանցից ընտրել, դա մոտավորապես մի 300 000 մարդու մասի է խոսքը, եթե վերցնենք 20-ից 30 և այս 5 տարին փոփոխման, դրանցից ընտրել գոնե ինչ-որ տոկոսներ, որ այդ պրոֆեսիոնալ բանակը ունենանք, սա մեկ։ Արդյական զենքերը, ես այս ինչից խոսում եմ, ընդհանրապես ես հա ամբողջ հաստիկը գրել եմ, ներկայացել եմ կառավարություն, որ իմանաք բոլոր զենքը, ֆինանսականը, իշխանական գումարը, ինչ պիտի ստանա, ինչ ծախսեր է դա, 5 տարվա մեջ տարեկան ինչ ծախս պիտի անես, որ այդ ամբողջ շրթակ վերջնական լուծումը գտնես, հա։ Սա է, իսկ 18 տարեկան երեխա մի տարի գնում է ուչեպկա, պարապվում է, ծառայում է, քանով որ զենքի տիրապետի հենց ստեղ տեղում, առանց սահման գնալու։ Եվ մի կարոց հետո գնում է իր անսպուլ։ Եթե կան դրանց մեջ, որոնց դուր է եկել զինվորական գործը և ցանկություն ունեն, գնում են նորից 6 ամսուա պարապմունքի, այնուհետև պայմանագիր են կնքում, ծառայում պայմանագրային։ Այսինքն այդ կադրերին սահման չեք ուղարկում։ Ոչ, դա սխալ է, այդ մարդկանց սահման ուղարկելը։ Ես նայեք երկու հաստուցեցի։ Մենք խոսում ենք մոբի մասին, չէ՞, անընդհատ էս ընթացքում։ Այդ մոբը այդ նույն տղեկներ է, 20-ից 30 տարեկան։ Այդ տան գնում է մի ամիս գիշերցերեք պարապում է, զենքին տիրապետում է, ճիշտ է, երկու ամիս գնում է դիրք։ Դու կարած երրամշակը մեկ 25,000-ից ոչ ավել մարդ զբորալես, այսինքն տարեկան 4 անգամ, այսինքն եթե 300,000 պիտի տեղով անցնեն, համարը 2-3 տարի, այդ ուժերով դու այդ սահմանը պահելու ես, հասկացանք, այդ 18 տարեկան արդեն մի տարի ծառայել է, գնատում, որից 10%-ն, 20%-ն, որը ցանկություն կունենա իր կյանքը շարունակել, իր աշխատանքը, սենց ասենք ծառայությունը շարունակել բանակում, պայմանագրային դիտակ, սա է խնդիրը, լուծման ուրիշ եղանակ չեմ իմանում, ասենք թե, պետությունը վաղը հայտարարում է, ասում է պայմանագրային, էստի համեցեք, կանչում ենք, ով ցանկանում է գա պայմանագիր կնքի։
իրա ձեր դիտակ որևիցե փաստաթուղթ չկա, օրենք չկա, ինչ լիգոդներ ա ունենալու, ինչ աշխատավարձ ա ստանալու, ոնց ա լինելու դա, օրենսդրական բազա պիտի ստեղծես, սա մեկ, երկրորդ, զոհվելու դեպքում ինչ ա լինում, հաշմանդամության դեպքում առաջի երկրորդ երրորդ ինչ ա լինում, իմի, այդ տղան ծառայության ժամանակ երեք բան չտա կրակել. Իրա ուրի մի ասում են, եկ գնա պրոֆեսիոնալ բանակ, որ հիշմա ինքը այն բանակը, որ ինքը ծառայել ա, հիասթափված ժամը էր հաշվում, որ թողել դուրս գար այդ բանակից. Հիմի նա գալու ա կամալու, իհարկե ոչ չէ, հիմի եթե մենք պարտադիր եռամսյակային հավաքանենք, իրանց պատրաստենք, հոգեբանական աշխատանք տանենք, հետները զրուցենք, խոցենք, բացատրենք, ապա դրանից այն սերը կարողանալու ես հանես, տանես բանակում ծառայության, որը կլինի ճիշտ։ Սիրով գործանները։ Այսինքն, այն ինչ առաջարկել ես, ոչ թե առաջարկել ես, որ կարող ա այն մյուսներ գա մի ուրիշ բան առաջարկի, այլ դա միակ տարբերակն ա երեխի, մենք այդ ճանապարհը պիտի անցնենք, հետ ստեղով դեղով պետ չինը, պետք ա ուղղակի զբաղվել դրանով, սա մեկ, արդյական զենքերը, հասկանում եք, բոլորս խոսում ենք, ասում ենք, այսօր որ խոսում են, ասում ա, դե իրանք ունեցել են, մենք էլ ենք առել, մենք էլ ենք գնել եւ այլ եւ այլ, չէ՞ լսում եք, չէ՞ այդ խոսակցությունները, մերոնք էլ ունեին, տենշի, որ մենք չունեինք, բան, դեք այնքան հետաքրքիրա, որ այս մարդիկ այսքան տգետ է եւ անգամ չհամաչելով արտահայտում են այդ խոսքերը, հիմի ես ձեզ շատ փոքր ձեւի բացատրեմ, բժիշկը, մարդուն, ախտորոշել ա, որ հիվանդ ա, այս հիվանդությունը ունի, ասենք օպոխոլ ա, ռակմի, նշանակել ա անտիբիոտիկ, այդ մարդուն բուժի, կարա բուժի, չէ, չէ, հիմի հակառակորդը ունի այս զենքերը, դու որպես բժիշկ ախտորոշում ես, ցանկացած զենքի կա հակաթույնը, դու պետք ա այդ ռազմավարությունը ընդունես, հակաթույնը ինչ զենքերով ես լռեցնում իրան, հնարավորություն չես տալիս ինքը աշխատի, այլ ոչ թե օկը զավկը, ինքը սմերջը առել, ես էլ եմ առել, ինքը վագոնով, փողերը շատ ա, էշալոններով հրթիռ ա բերել, քեզ քո վրա կրակված, դու ինքաթիռով մի 200 հատ շատ բերեց, ես ինչ եմ ասում, այս սմերջին կա տեխնիկա, որ իսկույն ինստալացիա ինքը որտեղից ա կրակում, և նա խոցում եմ լռեցնում, ընդհանրապես փչացնում է տեխնիկան, որ տակտիկան ենք ընդունում, որ ռազմավարությունն ա լինելու, ինչ ենք անում, մենք ունենք այդքան գումար, որ ծախսենք, այդքան հրտիր, ծրալիադվան, ամեն ինչ գնենք անենք, չէ, մենք բայց ունենք ուղեղ, ճիշտ ա, ասում եք, դուք ձերը ասեք, ես իմս ասեմ, գնենք քարտեզի վրա, դու մի հատ հասարակ մարդ ենք, կողքից լսի, այդ դու բանակից տեղյակ չեք, հասկացաք միտքը, ես ա պետք, իսկ եթե դու գետնի վրա ինչ հզորության բանակ ուզում ես ունեցիր, ուզում ես մի միլիոն տանկ ունեցիր, տանի եւ այլ եւ այլ, բայց քո օդը բաց ա, ինքը օդային մեծ պիլոտնիկով, հրթիռային համակարգով, իկնաթիռով, իկնաթիռի տակ հրթիռներ են դնում 100 կիլոմետրից ախփում, 40-50 եւ այլ, ինքը քո զորքը հեռվից, ոչ ոք մեկը քեզ էլ դու տեղ նստած, քեզ ապտակում ա, դու ոչ մի չես կարող արել, մերը կապտակը ընդունում ես, էլի ձեռը չի ազդում, ոչ էլ ոչ խոճ ապակով մեջ, ոչ տեսնում ես, որ դու խփես, իրան էլ դու խփես, ոչ բան, ինչ ես անելու, խոճ ապա լինելու ձեր մեջ, այն ինչ որ եղել ա մեր մոտ, հեռվից ինքը հրետանով, ռակցիվ հարվածներով, ասենք բեսպիլոտնիկներով, դրոններով խփել ա, սպուտնիկը վերևից կախված, մենք կարող ա դու փախարսես տեղախփում, հետո փախչում ես էլ տեղախփում, եւ այլ, այդ բանի կանգցել 3-4-5 օրվա մեջ, հետո դե չկան փախնես են կան լավ, հիմա ասում են մենք ուժեղ ենք եղել, ես էլ ձեզ դավացին ասել եմ, որ ճոհ, դուք ոչ հրթիռ եք կարում օդում բռնեք, ոչ արկ եք կարում բռնեք, ոչ անոթ ինչ արժակում, մենք ուժեղ ենք, մենք դուխով ենք, այդ դարը վաղուց ավարտել ա, ուղեղով կարում ենք, անում ենք, չէ, չէ, սա ա խնդիրը, սա ա ռազմավարությունը, ինչ ենք ընդունում, ինչ խնդիր ենք ուզում կատարենք, ինչի մասին ա խոսքը։ Այդ համատեքստում տնտեսության ինչքան տոկոսն եք նախատեսում հատկացնել ռազմաարդյունաբերությանը, որպեսզի սպառազինությունը հարուստ լինի։ Դա էլ ա երկրորդ խնդիրն ա, որ ասում ենք ռազմաարդյունաբերություն, ինչ նկատի ունեք, տանկ եք արտադրելու,
Ինչ է կարտադրելու, էլի ասեք մեր Հայաստանը։ Ինչ որ կարիք ունի բանակը։ Հայաստանը Հայաստանի Հանրապետությունը եւ Սովետի ժամանակվանից էլեկտրոնիկան եղել ամենաուժեղը։ Պետք է ճյուղը զարգացնել, կարպարատիվ, ասենք, պայմանագրեր կնքել, բլոգներ արտադրել էլեկտրոնային իրանց ընտրային համակարգի, բեսպիլոտնիկի եւ այլն եւ այլն, կարպարատիվ գործնություն ծավալել եւ քեզ ինչ որ քեզ պետք է դա օգտագործես, մնացածը կարողանաս տասնա, որտեւ դու չեք կարա այսօր արտադրենք ձենք, որը միջազգային շուկայում մրցակցությունը ունենալը, որովհետև դա մաֆիա է, հասկանում եք, կա Ամերիկա, կա Իսրայել, կա Ռուսաստան, կա Գերմանիա, կա Չինաստան եւ այլն, ոչ գնային, ոչ որևիցե որակական, չես կարա, ցել ինստիտուտներ են աշխատում, դրանց հետ մրցես, բայց դու կարաս մի փոքր բլոկը, մի օթանավի կամ մի հերթեր, մի բան, դու ես արտադրում, Դալիս իրան ինքը քեզ դա դիմաց է թրտին, լիճ աշխատանք է։ Սա է Հայաստանին, մնացած բոլորը ես իմ կարծիքը ունեմ, ասում եմ, գումարի լվացում է գնում։ Բես պիլոտիկը կարաց արտադրես, փոքր էլեկտրոնային բան էլի, այդ հասկացանք, կարելի է չաչավել արդյունքը, բայց դա լավ խնդիր, միջազգային շուկայում մենք կարող ենք դա վաճառել, բացի մեզանից, դա մեր բանակին հազար հատ պետք է արեցինք փնցանք, հետո բայց որ միլիարդներ դրեցինք, որ գործարան կառուցենք, մենք կարող ենք միջազգային շուկա մտնենք, այ Թուրքիան բեսպիլոտիկները որ արտադրում է, մի հատ շուրուկ չկա, որ ինքը Թուրքիանը արտադրում, վերցրեք կարտացեք, ինքը հավաքածու է, վերմանդես որ կանանում է տալիս, իմ էլ տալել է Ադրբեջան ադրում որ կանալ, հասկանում եք, նայած երբ որ ասում ենք արդյունաբերություն, ի՞նչ նկատի ունենք, ի՞նչ մասին ենք խոսում։ Լավ, եկեք այսպես հավաքեմ, տնտեսական այդ բյուջեի ընդհանուր քանակից, ինչքան եք նախատեսում ներդնել ռազմական ոլորտի զարգացման վրա։ Խնդիրը հետևյալն է, նայեք, ես չեմ կարա այսօր ասեմ բյուջեն ինչքան է, բյուջեն այսօր 3 միլիարդ ու կես է, ես ձեզ օֆիցիալ ասում եմ, որ Հայաստանի Հանրապետության ցանկացած բիզնեսմեն 35-40% հարկերի չի մոծում, իրա ֆինանսիստը դրած, շրջանցելով օրենքները աշխատում են, հրավիր ենք ստեր բիզնեսմեններ, ես իրանց հետ խոսեմ, դուք ձայնագրեք, լսեք, որ ես ճշմարտությունն եմ ասում, իրանք են իրանք բերանով ասում դա, ոչ թե ես եմ ասում, սա մեր խիղ, որտեղ օրենք դրական, նոր ես հետ դրանից էի խոսում, օրենք դրական ամբողջ փաթեթը հետ ձևա ձևակերպած, որ լազերկեք է, երկիմաստություն է, եթե մի հատ խելոք ֆինանսիստ է նստում, այ դա սիրուն շրջանցում է, ոնց որ օրենք չի խախտել ինքը, բայց հետո մենք դա 35-40% են չմուծենք, հիմա մենք դա պիտի այդ օրենսդրությունը մաքրենք, այդ հնարավորությունը չլինի։ Երկրորդ խնդիրը, մենք ծախսում ենք գումար, ուղղակի առանց մտածելու, առանց անմոդելել ենք բյուջե, բյուջեն ի՞նչ է, դա հասարակականությունից հետո կարելի ասած երկրորդ օրենքն է, կարում ենք պարլամենտում օրենք ենք դարձնում, արդեն բայց հետո սկսում ծախսել, դա չէ, խախտում չի, այ մեր ինչքան անի են գրած, դա խախտում չի կոչում, դու օրենք, հիմի ձեզ հասարակ հարց եմ տալիս, դուք բաժնի պետ եք աշխատում, կառավարությունում, որպես մի պաշտոն, մի նախարարության բաժնի, վարչության պետն եք, ձեզ ունեք մեքենա, այդ մեքենան տարեկան նարմատիվ է գրած, 17,000 կիլոմետր դուք իրավունք ունեք, այդ մեքենան պիտի քշեք, եթե հաշվում ենք 260 օր բաժանում ենք 17,000-ի, մոտ 80 կիլոմետր օրեկան դուք պետք է մեքենա քշեք, հիշեք ուղղակի, հետո ունեք կաբինետ, որտեղ ունեք գույք, էլեկտրականություն եք օգտագործում, ջուր, թուղթ, գրիչ եւ այլն, գույքը մաշում ու աբան, դա տարեկան հաշվարկումներ է գնում այդ բաժնի վրա, ինչ ասեմ, հիմա դուք գործիք եք աշխատում, որ օրը 80 կիլոմետր քշեք եւ կաբինետում նստեք աշխատեք, ասիկա ուրացրել եք այդ նորմատիվնի ակտերը, փողերը տանում եք դեղ, նորմալ ցանկացած երկրի բյուջե մտեք, նայեք 50% աշխատավարձա, հա, եթե օրինակ 3 միլիարդ ու կես բյուջեն, դրա 50% աշխատավարձ Հայաստանի Հանրապետությունում, դա կազմա 21%, սա մեկ հարց, երկրորդ խնդիրը, սպասարկում այդ 21% աշխատավարձանով ժողովրդին 45% բյուջետի հետադրածը, որ սպասարկում է
այդ մարդկանց այդ գույքի, մեքենայի եւ այլն, եւ այլն, եւ այլն, հա, դες բան չի լինի։ Դրցեք ցանկացած բիզնես, 3-ից 7% իր ծախսը անում է իր ապարատ, իր ղեկավարը։ Նորմալ երկրներում 25%-ը չի ավելանում։ Մեր մոտ դա 45% է ու սիրուն սարկածա ենձ է, որ մի 500 հոգի թուղթը ձեր մաֆիան է, ձեզ ենք տալիս, ու ծառայել է երկրին, չինովնիկին, տիրոջը, չգիտեմ, ոնց ուզում եք ասեք։ Մեկը դպրոցական գույքի տենդերն է, մյուսը մի ուրիշ տենդեր է, եւ այլ, այդ թղթի առաջի հայացքից ասում ես լավ է թուղթի, ինչ ա, չէ՞։ Ասենք կիլոն 7000 դրամ է, 14000 դրամով տենդերը դրել ես, ժահել ես, կես ասենք դա մի կիլո չի, 1000 կիլո չի, թվեր է։ Նայում ես, մարդը իր վզնոսնամուծում, ասենք իր այդ գումարը դուրս է գալիս երկրից, այդ գումարը շրջանության մեջ չի, դե եթե փորձենք այդ նորմատիվնի բազան չշտենք, այդ գումարը, որ պիտի գնա աշխատավարձի, տանկ աշխատավարձ, մենք կտեսնենք, որ եթե դուք ամիսը մի սարոշկա եք առել, 5 կիլո միս եք առել, իմել առել 10 կիլո, 2 սարոշկա, ասենք տնտեսությունը աշխուժանալը, զարգանալը, սա խնդիր է, սա ուզում ենք անենք, թե չէ, սա մեկ։ Երկրորդ խնդիրը, որ պետական ապարատը ուռացրած է, ինչ ա նշանակում, այ դուք թիմ եք, աշխատում եք ստեղ, ձեզ պետք է անպայման մի հատ ապերատոր, մի հատ թարգմանիչ, ես մյուս եմ, բայց այդ մի հատ ապարատ կամ թարգմանիչը 5 ժամ ծանրաբեռնվածություն ունի ուրվա մեջ, պիտի ունենա, եթե չունի, լավ նրա ձեր շեֆը ձերքի վրա բերի մեկին աշխատացնի, ուղարկի մի ժամ, քան մշտական մեկին գրանցի պահի։ Պետությունն էլ նույնն է, ձեզ նշանակել են նախարար, դուք թիմ եք հավաքում, այս ծրագիրը, որը հաստատվել է այս տարի կրթության ոլորտում, պետք է այս ծրագիրը իրագործվի, քանի հոգով եք դա անում, այդ մարդիկ, պետք է այդ նախարարը կարողանա ապաստանավորանի, սրանց ծանրաբեռնվածությունը, 5 ժամվա ծանրաբեռնվածությունը, ես ձեզ վստահեցնում եմ, կես չեն կարողանալու, հա, հիմի դուք ասում եք, բա ճիշտ չէ, 100,000 դրամ է ստանում, 1,200,000, այդ մարդը անգործ մնաց, եւ այլն, եւ այլն, եւ այլն, ճիշտ է, ես ասում եմ, նայեք, դուք նայում եք, մենակ այդ 1,200,000, ճիշտ է, ես ասում եմ, դե իր այն ծախսերը, որ կա, գումարեք ամեն մի չինովնիկի վրա, համարյա 5 միլիոն փողագնի, բացի այդ աշխատավարձն էլ հետ, ասենք մի 3 միլիոն գումար, ծախսում են Սդերժանի իվո, այդ ցաղ ապարատային ջուրը, էլեկտրականություն, աթուղթը, եւ այլն, եւ այլն։ Պարգևատրումներն է եղել։ Չէ, պարգևատրումից հլա չեն խոսում, հենց սա է պատճառը, եթե մենք դա անում ենք, պարգևատրում էլ չի լինում, աշխատավարձը բարձրանում է, ինչքան պետք է, որ չասնի սեկտորից խելոքները կան պետական սեկտոր, հիմի խելոք երեխան չի գնում պետական սեկտոր, գնում է չասնի սեկտորը, որտեն դե շատ է վարձատրում, ինչը փոխում ես այդ բալանսը, մենք խնդիր ենք ստուցում, այդ զերացած պրեմիերը չի լինում, պարգևատրումները չի լինում, երկու երրորդ պետությունը շրջանառության մեջ այդ գումարը մտնում է, տնտեսությունը աշխուժանում է, սա լուրջ խնդիրներ է, լուրջ աշխատանք է, պիտի կարողանաս այդ ճանապարհը տանես, որտեղ դժիշքան մարդիկ կան, որ այս ապարատների մեջ են, ուտեղ շահեր ունեն, դու դուրս ես գալիս բոլորի դեմ, ես դա մի անգամ հարել եմ ինստիտուտի Արցախում, այն որ ասում են բաբան Ժոսկի է, մեջ էս արեց, էն արեց, ընդհանուր իրական պրոբլեմը եղել է այդ դա, իմ դեմ, որ դուրս են եկել բոլորը խորը, այդ պրոբլեմն է, նորմատիվն ախտերը փոխել եմ, ջայել եք դուք, չեք հիշի, բայց հիշողներ կլինեն, Ղարաբաղում ուշջույն ստանում էր 22,000-ից 28,000, 1990 թվական հունվարի 1 Հայաստանում ստանում էին 9,700 դրամ, սա փաստ է, եւ բոլոր Արցախում թոշակառուն ստանում էր 5,900 դրամ, 1990 թվական հունվարի 1 Հայաստանում ստանում էին 2,700 դրամ, բացարձակ թվերով նայեք, այդ նորմատիվնի բազա մենակ փոխելով այդքան գումար ավելացել է, ուրիշ բան չեմ ասում, դվայնը կրկնակի աշխատավարձը բարձրացել, կրկնակի թոշակա բարձրացել,
եւ պետությունը ցրել է շնչել է բայց 10 քանի նախարարի գրպանից մտել հանել տվել ժողովրդի ժողովը քանի որ չի հասկանում դա այս նախարները բուն տնանում ասում է ժողովուրդը բուն տանում բաբալի դեմ ինքը դիկտատորա դե լավ ասի դուք ապրեք ձեր համար ոնց որ ձեզ ապրեք նա ապրել է տեսել է Պարոնաճ, եկեք անդրադառնանք թերևս մեր ամենացավալի թեմային Արցախի հարցին։ Ինչպես եք տեսնում, սակցությունը ինչպես է տեսնում այս հարցի լուծումը ու ճգնաժամի դուրս գալու ինչ ելքեր եք տեսնում։ Արցախի հարցը այս փուլում, եկեք փուլի վերածենք, այս փուլում մենք բանակցությունները պետք է վարենք Ադրբեջանը Արցախի 91 թվականի ռեֆերենդման տարածքը վերակառնում։ Իր տարածքային ամբողջականությունը ինչ-մեկ թվին ինչ ռեֆերենդում արելա։ Միջանցքով մանդատային տարածք միաժամանակ միջև երկու ժողովրդերի իրար մեջ գոնե փոխ վստահություն լինի, նոր անցնել ստատուսի խնդրի լուծումը։ Իսկ դեմարկացիան։ Նոր չեմ կարծում։ Դեմարկացիան վերաբերում է Հայաստանի Հանրապետության, ոչ Արցախի, հա։ Դա մա դնում եք այդ ճանապարհով։ Հետո որ ամեն ինչ ավարտենք, վերջում ես ձեզ կասեմ իրականությունը որտեղ է, հա։ Սա օֆիցիալ Հայաստանի Հանրապետության իմ կարծիքով լինի դիրքորոշումը։ Մենք տվել ենք Աղդամի շրջան, Քելբաջանի, Լաչինի 4800 տարածք, 4800 կիլոմետր տարածք հանձնել ենք։ Պրոստը տակ։ Դիմացը մի հատ միջազգը, մտամ մեզ դրամադրել, այո։ Հիմա իրանց ուզում ենք մենք Շուշին, Հադրութում միասին մի 1100 էլ չկազմում։ Այդ տարածքը ինքը ասում է, չէ, չեմ տա։ Մենու ժամանակ ասում է, որ հիմա մենք միջազգային հանրությանը պիտի որ հասկացնենք ու ժողովուրդ։ Մեզ այդ ուզեցի ցա տվեցինք։ Այս մեկը պետք է սահանի, վերակառնի այդ ամբողջականությունը չի անում։ Մենք այդ պատրաստությունը պիտի տանենք, մեփենք հասարակությունները հասկանան։ Հետո որ չի լինի ոչինչ, այն որ կմտածենք ինչ քայլ ենք անում։ Մեր կարծիքով, իմ կարծիքով Ադրբեջանը չպիտի ցանկանա նորից սլում 7-րդ ֆազ բանը պատերազմի, պետք է գնա փողզիջման։ Որն է մենք էլ չենք ուզում այդ պատերազմը։ Իրական չենք ուզում, բայց հետը մեկտեղ մենք չենք կարող մեր ժողովրդի մի հատվածը թողենք անտեր, մենք ասում ենք ուժեղ հայկական բանակ իր ծամանի վրա, որ մեր դիմացինը հասկանա, որ ուժով չի մենակ լուծում, որ ուժի վերածենք նորից լուրջ պրոբլեմի առաջակառնելու, արդեն մի ֆազում չենք հասկանա ով ինչ ախտելու, դրա համար գնանք երկխոսության, գնանք խնդրի լուծման։ Սա մեր առաջարկնա ներկա փուլում։ Գիտակցելով, որ Ռուսաստանը 4 տարուկեսից հետո Ադրբեջանը պարտադրելու է այդ տարածքներից դուրս գալ։ Ադրբեջանի պարտադրվելու է դուրս գալ։ Ադրբեջանը պարտադրելու է Ռուսաստանին, որ այդ տարածքները թողի։ Ինչ տարով, որտեղ Ռուսաստանը առաջարկել է 10 տարի, որ մնանդեղ եւ երկու կողմերի համաձայնության Ադրբեջանը ջնջել է դա նոյեմբերի 9-ին գիշերը ջնջել է գրել 5 տարի մի կողմի համաձայնության դեպ։ Ինչ ասա ասում, դուք մտածեք։ Շատ լավ, պարոնակ, եկեք անդրադառնանք բարձունքի մասնագետների հարցերին։ Համեցեք։ Բարև ձեզ, շնորհակալություն ձեռաբերելու համար։ Արմեն Բաբյան, նոյեմբերի 9-ի տխրահարճակ փաստը թղթի ստորագրումից անմիջապես հետո դուք հրապարակային առաջարկ արեցիք, որքան հիշում եմ, որ ընդհանրապես Արցախը թողենք գանք Հայաստան, որպեսզի Ռուսաստանը հայտնվի, այսպես ասած, ծուղակում, բանակ չկարնա այդտեղ տանի։ Դուք հիմա կարծում եք, որ այն ժամանակ դա ճիշտ լուծում էր, թե ոչ։ Ուրեմն, եկեք պայմանավորվենք հետևյալը, ես ամսի 9-ին հայտարարությունս այլ է եղել, ոչ թե դա, դա եղել է ամսի 21-ին, հոկտեմբերի 21-ին դեր պատերազմի ժամանակ, դա այդ ձայնագրությունը նոյեմբերի 6-ին անվտանգության խորհրդում գաղտնի ձայնագրում են Ղարաբաղի անվտանգության խորհրդի
նիստի ձայնագրությունը հրապարակում մտամ թե իմ դեմ, հա, որ ես հրաժարվում եմ պաշտոնից եւ այլ եւ այլ, իրաց մեջում ինձ ուզում էին իրաց բարգաբեկեն, հա, որ ես նման առաջարկ եմ արել, բայց ես նորից եմ կրկնում ձեզ, այո, դա միակ լուծումն է, եթե բերեք տրամաբանենք Արցախը, խնդրում է 10 օր ժամանակ զորքերել հանի ժողովուրդներ, Ռուսաստանը ում շահերեր պաշտպանում Արցախում ինի այն միրատորից, որ օգոստոսից պատրաստել, այն օգոստոսից, ոչ թե սենտեմբերում, այն արծաբրում օգոստոսին ա եղել պատրաստ, այն զորքը, որ եկա մտավ Արցախ, նա դեռ օգոստոսից պատրաստել, ես հասկանում եմ ինչ էի ասում, այսինքն դուք գալիս եք մեզ պաշտպանելու, մենք ձեր կարիք չենք զգում, ախպեր զենք տվեք, մենք մեր հարցերը լուծենք, որտեղ էլի ջնջել են, մաս են անջատել այդ ձայնագրությունից, ես ասում եմ, մենք որևիցե փաստաթուղթ չենք ստորագրում, 5+2+5 ոչ մի բան չենք ստորագրում, մենք ուզում ենք, Ռուսաստանին առաջարկում ենք մեզ տան զենք, այն զենքերը, որ մենք ենք ուզում, մենք մեր խնդիրը լուծենք, իրանք էլ հետո կգային, չեն գա, այդ արդեն խնդրի յոյգորդ կողմը, կամ մենք ընդհանրապես Արցախից դուրս ենք գալիս, որևիցե փաստաթուղթ չենք ստորագրում, դուրը թողում ենք բաց, երբ որ մենք կգանք մի վիճակի, մեր խնդիրները կլուծենք, հասկանալով, որ Ռուսաստանը դա ձեռնատու չի, ընդհանրապես Ադրբեջանը կորցնում է, ինքը պարտավորել է քայլին գնալ և գնալու էր, այդ ցույց տվեց իմ ճշմարտությունը, որ մի գիշերվա մեջ 60 ինքնաթիռով իրա հետևից նստան եկա մտանդեղ, որտեղ նա չէ կապ քեզ պաշտպանելու, այն օրեր ես և ռուսական ալիքով եմ ասել և նենց ոչ թե մենակ ստեղ եմ ասում, որ ինքը ազդեցությունը պահի Ադրբեջանի վրա, ես էլ ասում եմ ինձ մի օգտագործի, ես հայ եմ, մի քիչ եմ մտածել գիտեմ, ես դուրս եմ գալիս, դու գնաք ու Ադրբեջանի հետ այն կանֆետ պեչենի խաղացեք, տեսնենք երբ ալուծվելու ձեր հարց, ինձ չլսեցին, չկարողացան բանակցեն, դիրքեր կա, որ պետք է կարողանաս և ժամանակակալից, որ շատ ժոսկի քո դիրքորոշումը դնես ու գնաս այդ ճանապարհը, որտեղ դա հենց նենց չի, պետության շահ, ժողովրդի շահ է սպառում, իսկ մերոնք ինչ են ասում, ոնց մա ռուսը կնեղանա, դե լավ, մենք զոհեր տանք այդքան, այդքան կորուստներ, տարածք ուծնենք, մենք չենք նեղանում, ռուսը կնեղանա, միջև ես մտածելակերպը չանեն, այդ ստուլուկի արյունը, չզտվի, չի ստացվել, ես ինձանից լավ ռուսամետ չկա, որ իմանաք, լուրջ եմ ձեզ ասում, բայց ես առաջինը հայ եմ, և իմ պետության շահերը գիտեմ, ես չեմ կարա իմ պետության շահերը անտեսեմ, ասեմ Ռուսաստանը կներանա, սառը ջուրը Հայաստանը լիքը Ռուսաստանը, ինչքան ուզում են խմեն, այսինքն այդ դիրքորոշումը ճիշտ էր, ես նոց եմ ասում, դա ապացուցված է, որ ճիշտ է, եթե նրանք չմտնեին, մենք թույլ չտայինք ինքներս, եթե մենք գնայինք քուր գետ հասնեինք, կամ չազնեինք տարածները, Ռուսաստանը կարա մտներ այդ գոտին միրատուորես լիներ, չէ, չէ, մեկին պիտի չոքացնեին, բերեին, էլի մեր վրա են դրել այդ անգամ, ասինքն չի բավարում, ես ասում եմ նման պարտնյորի հետ չի կարելի այդ ձեր շարունակել, Արցախի խնդրի հետ կապված մի հարց էլ, եթե կարելի է, Արցախյան ես, երկրորդ պատերազմի ժամանակ ես սահմանին եմ եղել ընկերներիս հետ, կորցրել եմ ընկերներ, ու այդ իսպի նման մեզ կուղեցի մինչև կյանքի վերջ, բայց հիմա բաց վերքի նման մեր գերիների հարցն է այսօր մեզ ուղեցում, դուք ինչ լուծում եք տեսնում, մենք ոնց կարանք օրշուտ մեր տղաներին ենտեղ, որ անգամ քանակը չգիտենք, կարողանանք հետ բերենք, ես նոր խոսացի բանակի հարցից, որ բանակը անհապաղ ստեղծել և համարացնել Հայաստանի ամբողջ տարածքը, նոր միայն լուծել մնացած խնդիրները, եթե դու չունես այդ բանակը, որ ինքդ քեզ պաշտպանես, լավ, մենք գնացինք վաղը հարգերի վերցրինք, փոխանակեցինք,
Ինքներ մի հազն են ինք տարան մյուս գիշերը։ Ինչ ենք լուծում։ Եվ որ ես ասում եմ բանակը պատրաստ չի, մեղմ եմ ասում։ Նեղանում են ինձանից, ասում եմ խիատ ես բարեր ասում, բանակը մեր։ Դե եթե բանակը մեր հզորն է, գիշերից կարելի է Հայաստանի Հանրապետության տարած մտած ցանկացած ադրբեջացի մի մետր գերի վերցնել, վերցրեք դա։ Կարո՞ւմ եք պատասխան տալ։ Չէ, հանգիստ մնացեք, թող միջնորդների միջոցով փորձում են արձակարգավորեն, բայց մենք պետք է անապատ զբաղվենք այն առաջի կետով, որ մենք խնդիրները մենք լուծենք, կարող է միջնորդը երկու տարի էլ, մի տարի էլ, բանակցի երկու ամիս էլ չլինի, բայց եթե մենք բանակի հարցը լուծացնենք, սահմանը փակացնենք ամբողջովին, այո, մենք մեր սպես պատրաստվելու մեր հարցերը արդեն լուծացրել ենք, իրանց հետ կբանակցենք։ Առաջի պատերազմի ամբողջ ընթացքում ոչ մեկը թույլ չի տալու այս մի սուտ ասել։ Ամեն մի ադրբեջանցուն երեք հոգի մարդ ենք տվել։ Ամեն մի ադրբեջանցուն ես ավիցալի հայտարել եմ, ամեն մեկին երեք հոգի եմ տալիս։ Եթե գերի ա եղել մեզտեղ, երեք ադրբեջանց եմ տվել, մի հոգի վերցրել։ Պատերազմի ժամանակ մենակ հետեր են աշխատում։ Բերում ես, փոխանակում ես։ Եթե չես կարող բերես, մնում ա միջնորդներին խնդրեք, ոնց որ անում եք այսօր, օգնեն, որ տղաները կան։ Բայց պաշտպան ձևով անում ես, թե ոչ։ Նու, եթե դու ինքը չես բանակցում, միջնորդն ա բանակցում, ինչքան ուղա պաշտպան, ինչքան ուղա չէ, չեմ կարող ասել։ Տեղակ չեմ։ Ես գիտեմ, որ մենք պիտի ունենանք բանակ, մեր խնդիրները օպերատիվ լուծենք։ Ադրբեջանցին շատ շուտ հասկանալու է, շատ շուտ օպերատիվ ինքն էլ հասկանալու, որ պրոբլեմի մեջ է մտնում։ Պարոն Բադրան, միջանկյան մի հարց մեր հանդիսատեսի կողմից։ Եթե դուք լինեիք այս պատերազմում ղեկավար, հաղթեինք պատերազմը։ Ինչպես կասեք։ Ոչ, ասեմ, ես ապա մի քանի անգամ այդ հարցին պատասխանել եմ։ Եթե իմ կարծիքս է կանձապ հարցնում, այո կհաղթեինք, այո այլ ձևի մարտեր կլիներ, բայց արդեն որ ասում ամեն ինչ վերջացած, մի ասում ես որ ինչ, ես առաջարկել եմ մեխանիզմ եմ առաջարկել, փոխանակենք, հրամանատարը փոխվի եւ պատերազմի ժամանակ, չի լուծվել այդ խնդիրը, ցած կարճ ասած։ Այսինքն այն ձև չի, որ ես այն թեժ պահին չեմ ցանկացել իմ վրա այդ պատասխանությունը վերցնեմ։ Չնայած ինձ չեն առաջարկել, ես եմ առաջարկել։ Տվեք, թող պարտություն կլինի, իմ վրա կդրեքել, ես եմ պատմում։ Այդ ձևը չեք համաձայնվել։ Իսկ հաճախ ի՞նչ մեխանիզմներով կհասնեն այդ հասկանալին։ Նույնպես ասում, պատերազմը ես այն ժամանակ եմ ասել, ասեմ ժողովուրդ, երբ որ ես ասում եմ զենքը չունենք, չի նշանակում, որ ես ասում եմ ձեզ բարձրացրենք, ազնում ենք, շատ կորուստներ ես տալու, այն ինչ որ տվել ենք, այդ մեծ կորուստներ է, եթե դու ունենայի արդյական զենք, հակառակորդին թույլ չտայիր, որ ինքը իր արսենալը աշխատացնի, այդ կորուստները չես ունենա և դու կհաղթեիր։ Կա երկրորդ խնդիր, դու կորուստներով հաղթում ես, եթե ճիշտ ես կազմակերպում, ասենք այ ասում եմ մենք եղել ենք մարտի դաշտում ձեր ընկերներից, ես հիմա հարց եմ տալիս, որ ուղղությամբ եք եղել դուք։ Հյուսիսային։ Որտեղ։ Հյուսիսային Եղնիկներում։ Եղնիկներում, թե մի Մադաղեսի։ Հենց Եղնիկներում, իրանց ուղղությամբ մի 7-8-9 հարձակում ա եղել հակառակորդում, բայց գիտեք ինչ հարձակում, փոքր ադվլիկայ շահարություն, 200 հոգով, 2 տեխնիկայով, 3 տեխնիկայով, նույնը Մարտակերտի ուժը, այսինքն շեղում ա ինքը քեզ, որ դու ստեղ չկենտրոնանաս, նման հարցեր կա, իմի եթե ղեկավարը կարող ա կտացակում ունենա, հասկանա ինչ քայլեր պիտի անի, անում ա հաջողություն անում, եթե չի հասկանում, ուղղակի ասում ա բոլոր ուղություններով մեր վրա հարձակվում է, բայց դա մի այլ խնդիր ա, նման ասում եմ, հիմա չես կարում բացատրես, ամեն ինչ էֆիրով կարում ես տաս, ու ես տային տեսնեին կարում ենք, թե չէ։
Հարցեր համեցեք։ Պարոն Սուրճասյան, հարցը ձեզ ուղված, դուք տնտեսական մասով մի քանի առաջարկ կարացիք, շեշտադրում եմ։ Ներողություն, ցենց խոսեմ, որ լսվի։ Շեշտադրում նեղապեն բանի վրա, որ դեմոգրաֆիական աճ պիտի ապահովենք, լուծման ճանապարհը իմ կարծիքով ոչ լրիվ ներկայացրեցիք, այսինքն ասացիք, որ պետք է պետությունը որոշակի քայլեր անի։ Չնշեցիք այդ քայլերը, եւ մյուս հարցը, երկրորդ հարցը, որ ասացիք աշխարհին պետք է ներկայանանք որոշակի ապրանքատեսակով կամ ծառայություններով, շուկայի բաժանման գաղափարատերացիք։ Իսկ դուք կշեշտեք, որ ապրանքների արտահանումը կամ արտադրությունը պետք է խթանվի, եւ որ ռեսուրսների վրա պետք է շեշտարի մարդը։ Ուրեմն բերեք հերթականությամբ փորձենք պատասխանել, ուրեմն դեմոգրաֆիական հարցի հետ կապված։ Ուրեմն այդտեղ մեր քաղաքական ուժի պնդումը, որ դա մեր թիվ 1 խնդիրն է, ոչ թե որևէ ցուցանիշ է, այլ մեր հանրապետության գլխավոր խնդիրը սա։ Ես ընդհանրապես թվարկեցի այն ցուցանիշները, որի միջոցով կառավարությունը պետք է հաշվետու լինի ժողովրդի առաջ։ Հիմա հենց այդ ուղղություններով գործողությունները ի վերջո պետք է լինեն կառավարության գործունեության ծրագիրը եւ բոլոր նախարարությունների։ Մենք հիմա շեշտելով դրան նաեւ միևնույն ժամանակ ասում ենք, որ երեք ուղղություններ իրական հատվածի պետք է զարգացնել, դրանցից մեկը բնակարանային շինարարությունն է։ Ես այնտեղ նշեցի ամուսնությունների հետ կապված, երբ նկատվեց, որ աշխատատեղ եւ դա գլխավոր հարցը, երբ մենք սկսում ենք բնակարանային շինարարություն երիտասարդ զույգերի համար, մենք ստեղծում ենք այն հիմքը, ինչի արդյունքում մա այդ ամուսնությունները տեղ են գտնում, մենք կարողանում ենք ապահովել դա։ Իտալիա, ես հասկացա հարցը, ավելի ինքը ուզում է առարկայական։ Ստարա ես փորձեմ ձեր հարցի պատասխանը։ Հայաստանում սովետի միջան տարիներին եղել է 57,000 ծնելիություն, այսօր 36,000, որ իմանաք, ուղղակի տարբերություն, հա։ Մենք առաջարկում ենք $100 համարժեք դրամ ծնված երեխան ամսական գումարաստանում մինչև 6 տարեկանը, ոչ թե 2 տարեկանը 26,000 ոչորի միա, այլ նույնիսկ շեշտում ծնված երեխան, հա, որ այսօր ծնվելա, ամսական $100 համարժեք գումարաստանում եւ մինչև 6 տարեկանը միա ներառը ախտուններն էլ եք խնդրում նշեք, որտեղ ենք ներառած։ Էս ասում եմ, մի րոպե, սաղ ես ձեզ ասում եմ, նայ։ Հիմի, սա լսեցինք, 36,000 ծնելիությունը, մենք համարում ենք, որ այս քայլը անելով մենք դեմոգրաֆիայի 4,000 առնվազն աճ ենք ստանալու, հասնել ենք 40,000-ի, 4 միլիոն ամսական, 48 միլիոն դրամ անում տարեկան, բազմապատկենք 6-ի, 288 միլիոն, ասինքն վերացենք դրամի 147 միլիարդ դրամ։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը երեխաների վրա ծախսում է 136 միլիարդ դրամ, ասինքն մենք ընդհանուր առմամբ 11 միլիարդի պատմություն ենք կոչում ավելացնել, որ մինչև 6 տարեկան, մինչև դպրոցական հասակը ծնողը այդ բեռը չզգա, երիտասարդ ընտանիքը երեխու բեռը վերցնում է պետությունը իր վրա։ Սա մեկ, գումարն էլ ասեցի, ոնց, 15 միլիարդը տալ գումար, չէ, ենքան հենց ձեզ ասեցի, նարմատիվային ակտեր եւ այլ եւ այլ։ Հիմի, երբ որ մենք խոսում ենք նման հարցերից, իսկույն գնում ենք, բա գումարը որտեղ ենք վերցնելու, բայց քան կորուստներ եք տալիս, դուք չեք մտածում, ոնց եք վերականգնում դեմոգրաֆիան, ինչ եք անում։ Չէ, բոլորը դրա մասին հասկանում են, բայց չէ, հասկանում եմ, մենք ճանապարհը պիտի ունենանք։ Ճանապարհը ես ձեզ ասեցի։ Ես էլ եմ ձեր խոսքին համաձայն, համամիտ, որ պիտի անենք, բայց ոնց։ Պիտի ձեզ ասեմ, գյուղում ապրող երիտասարդը, որ ունենա 4 երեխա, ստանա $4,800, միջև 6 տարեկան կուլճա, կունենա, կգնա դրան, թե չէ։ Կամ քաղաքում ապրող նորմալ մի ընտանիք, ինչ պետք է իր բազմա երեխա տալնի, 2-3 երեխա ունենա։ Հիմի մենք ինչ ենք ասում, ասում ենք, եթե երրորդ երեխան ունենաս, 1,300,000 դրամ ենք տալու, քեզ 18 տարի հետո ստանալու ես, կամ ասենք 4-րդ երեխան այսքան, այսպես է, այսքան։ Մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք, երեխան ծնվելա, երեխան պետք է առողջ մեծանա, սնվի նորմալ, հագնի նորմալ,
Մինչև 6 տարեկանը պետությունը, մինչև 6 տարեկանը այդ երեխան ինքով պահում է։ Ասում ես ինչքան գումարա ծախսը, ասում եմ այսօր որ չի անում, մինչև 2 տարեկանն է տալիս եւ տարբեր լիգոտներ է գրել, դեր անհասկանալի ոնց է ծախսում, 136 միլիարդ է ծախսում։ Կարա նամակ գրեք, ստանաք։ Եթե գումարի մասին չի իմ անհանգստությունն է, դե արդյունք է 136 միլիարդը, որ մենք հիմա ասենք հեշտ թիվ ենք որպես ներկայացնում, նպատակային չի ծախսվում։ Այստեղ հասնեն է, եթե դուք վերցնում նպատակային կրնի, եթե գումարը ձեր հարցին հայությունն է, պետությունը չմատուցի, առաջ այո, այո, ձեր հարցին հարցով եմ պատասխանում։ Հիմի դուք ընդունում եք, որ երրորդ երեխան, որ ծնվում է 300,000 դրամ, դնեն իր հաշվի համարին 18 տարեկանից հետո ստանա։ Դա նպատակային եք համարում։ Իմ կարծիքով 18 տարեկանից հետո չի որ ստանում 300,000։ Քանի տարեկանից, լավ, 16։ Միանվաբար գումարը տրվում։ Միանգամից է տրվում։ Միանգամից տալիս են իրան գնումա ծախսում, թե դնում են դեպոզիտ հետո որ ստանա։ Ոչ։ Միանգամից է տալիս։ Չորրորդ երեխան ոնց է։ Այդտեղ արդեն չեմ կարող ասել այդ ինֆորմացիան։ Դա մարի ձեզ ասում, տարեկան 136 միլիարդ գումար է ծախսում, իմ ինքը ո՞նց է ծախսում դա։ Եա նվակատալից, կիսա նվակատալից բան, բայց երբ որ դու ստաբիլ 100 դոլար համարժեք 52,000 դրամ ամեն ամիս քո երեխո համար ստանում ես 6 տարեկանը, դու հստակ գիտես ո՞նց ես պահելու, ո՞նց ես կերակրելու, ո՞նց ես հագուստ առնելու։ Ես սրա մասին եմ խոսում, ասել որ միանվակ մի անգամ տվեցի, մաման գնաց մի հատ լվացի մեքենա առավ, ծախսեց ընդհանրապես ուրիշտեղ, իսկ մենք խոսում ենք երեխայի սնությունից եւ ակնելուց որ առողջ երեխա մեծանա, դրա մասին է խոսքը։ Սա մեկ, եւ դեմոգրաֆիան վերակառուցելուց, սա մեր դիրքորոշումն է, կարողա ձեր դիրքորոշումը մի այլ լինի, նստենք դրամաբանենք, տեսնենք ճիշտը որն է, մենք համարում ենք ճիշտը այս մեկն է։ Եթե դուք այլ առաջարկ ունեք, ամենադեպս այսօրվա գործողը, եթե ճիշտ լիներ, այս վիճակը չեն գոնելա։ Այսինքն, փաստ, որ այսօրվա գործողը ճիշտ չի։ Հիմի, եթե ունենար, ասենք, աչք ունենային, ինչ-որ բան կփոխվեր, եթե չի փոխվում, ուրեմն պիտի անենք ավելին, որ փորձենք դա ապահովենք։ Ես դա եմ, այդ ձեր եմ հասկանում։ Մենք քննարկում ենք ունեցել մի քանի քաղաքական ուժերի հետ հանդիպումից հետո, ստեղ մեր մտահոգությունը գիտեք որողությամբ, ոչ թե իմ հարցը զուտ դեմագոգիա է, որ հնարավոր չի անել կամ ճանապարհը լավ չեք գծել, այլ բոլոր քաղաքական ուժերը, որոնց հետ մենք հանդիպում ունեցանք, շեշտադրում են մի բան, որ պիտի անենք լուծման ճանապարհները, հետազոտությունները, լուծման ճանապարհը արդյոք ճիշտ է ընտրված, թե ճիշտ չի, թե դա ընդհանրապես շատ ներողություն, կենացի մակարդակի խոսակցությունները, որ մարդկանց դուր գա եւ մի 2-3000 ձայն ավել հավաքեն ընտրությունների ժամանակ, դրան ուղված, սա մեզ անհանգստացնում է, այսինքն մենք բոլորս այստեղ ներկաները եւ ամբողջ հասարակությունը այսօր ընտրության առաջ է կանգնած, ում պիտի ընտրեն, ում ծրագինա իր տեսակը, ոչ թե դու ես։ Մի ընդհանրապես սա է, ես չեմ ասում, որ ձեր ներկայացած պլանները իրատեսական չեն։ Ես դեմ ասում դրամաբան եմ։ Իմ ես Հայաստանում ներկայ վիճակում չգիտեմ, մանկապարտեզը որ տալիս են պետությունը ինչքան գումար է տալիս, օրինակ Արցախում 32,000 գումար է տալիս պետությունը, 6-10,000 ծնողն է տալիս, այո։ Երբ որ վերցնում ես, նայում ես ծախսերը, որտեղ են իրան դա ծախսում, նայում ես, տեսնում, օրինակ ձեր կինը տանը, եթե ստանում է այդ գումարը, 400 դոլար է ստանում, 4 երեխա ունի, ինքը տալիս մանկապարտեզի, ինքը պահում է իր, մեր տեր օրենք ես ընդունում, որ իր ստարժը հաշվի, մոտեցում է, չէ։ Այսինքն ես սա ուսումնասիրել եմ, ես ձեր հետ չեմ խոսում, այն քո ասած այն կուսակցությունների, փորձեք տեսնենք, չէ, ուսումնասիրած է, դիտալն է, ամեն մի քայլը։ Ես ձեզ ասում եմ, սա ճիշտ ճանապարհ է, առողջ երեխա է սնվում, մեծանում, երկրորդը, ասում եմ, ծնողը գյուղում, ասենք, մանկապարտեզ չկա, ճիշտ է, 400 երեխա ունի։ Հիմի, քո երեխան քաղաքում է, դրա գումարը տալիս է պետությունը, մի մասը, այ իմ երեխան գյուղում է, ոչ մի բան չի տալիս, այդ արդարությունը, հա, բատուկ տեղց եք հալում լինի։ Ուսել ասում, գումարային տուր իրան, կապ չունի, քաղաքում է, թե գյուղում է, գումարային ստանակ, ուզես
գնիկը ցանկանա տանի մակապարտեզի երեխա գումարը դա մակապարտեզի կուզենա ինքը տանը պահի այդ գումարը իր ամնա իր ստարժուն գնա արեք այդ օրենքը գնանք այդ ճանապարհով բայց ամեն դեպքում գործող օրենքը չի գործում արդյունավետ չի եւ որևիցե բան չի փոխ սա փաստ է ու մենք նորություն մտցնենք նորությունը մենք առաջարկեցինք մեր տեսակետը մի խնդրեմ այլ հարցեր ես կուզենայի մյուս արտադրանքի արտահանման եւ միջազգային շուկաներում մեր տեղը գտնելու հարցին անդրադառնանք դա ամենաբարձր խնդիրն է լինելու բայց մենք դրա համար ունենք երկու ուղղություն այս պայդրությամբ մենք ունենք կոնկրետ ծավալով ներմուծում ինչը նշանակում է որ մեր ժողովուրդը իզոլյա կոնկրետ վճարել հենց այդ ծավալի ներմուծում վճարում ենք սպառում ենք Ուրեմն արտադրությունները կազմակերպելու հիմքում պետք է առաջին հերթին դուրս գալով ներմուծումից այն ինչ մենք երկրում չենք կարող օրինակ վառելիք, մյուս եւ այդ կարգի այն տարբերությունների հետ կապված փորձել տեղում կազմակերպել այդ արտադրությունները, այսինքն ներմուծման փոխարինման հաշվին դա մի գլխավոր ուղղություն եւ երկրորդ ուղղությունը արդեն ասածս արտադրությունների կազմակերպման, երբ որ մենք պիտի դիմենք մեր բնագիտական գիտնականներին հետևյալ խնդրանքով ասեք այն մշակումները, որը որ տրանսպորտային բաղադրիչի բարձր մակարդակի պայմաններում մենք կարող ենք այստեղ արտադրել։ Եվ ամբողջությամբ նախագծումից մինչև արտադրանքի թողարկման այդ ամբողջ գործընթացը մենք պիտի կատարենք։ Պետական կառավարման մարմինը պիտի դա կատարի։ Ֆինանսավորման առումով նկատում եմ։ Ես ուզում եմ, որ թերահավատությունը հարցի վերածվի, եթե կարելի է։ Տեսեք, մենք ասում ենք, որ պիտի սենց անենք, արդյոք այս պայմանությամբ չկա պետական քաղաքականություն, որը դրան է միտված։ Գիտեք ոնց։ Իրականի չեն կարող մերժել։ Երևի թե լավ չի աշխատում, եւ մյուս հարցը, եթե մենք շեշտում ենք, որ պետքան ներմուծման ես ավարտեմ այդ հարցը, ներմուծման հաշվին մենք մեր արտադրությունը զարգացնենք, մենք միացել ենք մի տնտեսական միության, որտեղ բոլոր դռները մեր, դռները բաց են, եւ հայաստանյան արտադրողները իրենց ունեցած զորություններով չեն կարողանում ապահովել լավագույն արտադրանքի լավագույն գին եւ արտահանել դա։ Այս բոլորը հաստատում եմ, ես ինքս արտադրության մարդ եմ ու այդ իմ կաշի վրա։ Շատ բարի, փորձեմ պատասխանել այդ հարցին։ Գիտեք ինչ կա։ Պետք չի ուղակի կապել արտահանումը արտադրանքի հետ։ Եթե մենք ունենք կոնկրետ արտադրանքի կոնկրետ շուկա եւ դա կարողանում ենք կազմակերպել տեղում մեր աշխատատեղ, գիտեք ինչ, գլխանց ասել անանարը, որովե մեկը ես օրինակ անձամբ ես ականատես չեմ եղել այն դեպքին, երբ որևէ մեկը գնացել է կոնկրետ փորձել, հա, որովհետեւ հենց այդ փորձելու ընթացքում ինքը բախվել է շատ ուրիշ այլ խնդիրների, որի արդյունքում չի արել։ Գլխավոր առանձնահատկությունը մեր բիզնեսի նրանում է, որ ավանդավորված միջոցի եւ այդ միջոցի վերադարձման ժամկետը կարճ լինի։ Իսկ ավանդավորված միջոցի եւ վերադարձման ժամկետի միջի այդ կարճությունը ընդ որում շահութաբերության մակարդակը մեծ լինի։ Եվ այդ պայմաններում խոսել արտադրության մասին, որ մարդը ինքը սեփական միջոցներով, հատկապես փոխառու միջոցների ձևավորված մակարդակների եւ ժամկետայնության պայմաններում կարող ամատնել նման բանի տակ, դա բացառվում է։ Հենց այստեղ ենք ասում, որ պետական կառավարման մարմինը ունի կոնկրետ խնդիր։ Կոնկրետ խնդիր, որ նախ պիտի պարզի հասկանալու համար մենք աշխատանքի միջազգային բաժանման մեջ տեղ ունենք ընդհանրապես։ Եթե մենք պարզապես պիտի անընդհատ մեր բացառիկությունը շեշտենք այս կամ այն պատե առիթով, կարող ենք։ Հարցը հետևյալում է. կարողանում ենք արդյոք մեր այդ մեր բացառիկ մտավոր ունակությունները կոնկրետացնել կոնկրետ արտադրության մեջ։ Այո, խնդիրը շատ է։ Բավական է այն, որ փոխադրած ծախսը բարձր է մեզ մոտ, որը որ պարզապես ուտում է ամեն տեսակի արտաքին շուկա մտնելու հնարավորությունը։ Հենց հարցն է գիտնականին բնագետ, ոչ թե հումանիտար։ Գիտնականին ուղում է հետևյալը, հարգելի գիտնական, ունե՞ք այդպիսի մշակում։ Եթե ունեք, կարողանում ենք այստեղ արտադրել։ Դեռ չգիտենք դա արտահանման ենթակա է թե ոչ։ Ես չեմ ասում, որ դա լինելու է, ամենաբարձր խնդիրը դա է լինելու, արտադրությունը կազմակերպելու հետ կապված։ Բայց պետությունը պիտի հայտարարի իր պատրաստակամությունը, որ եթե մենք ունենք այդպիսի մարդ, որը որ գտնում է, որ հայ ժողովրդի համար հայկական պետության մեջ նման արտադրություն կարող է առաջարկել ապրանքի արտադրություն, պետությունը պետք է կանգնի այդ մարդու մեջքին։
Ես սրա մասին եմ խոսքը։ Մեր ձեռքը մնացել է զուտ պետության կողմից սուբսիդավորման ծրագրը իրականացնելու, քանի որ դրսից ներմուծվածի գինը այնքանա, որ շատ բարիկներ Հայաստանում այդպես արդյունավետ է ստացվում, հենց ներքին շուկայի համար։ Գիտեք ինչ կա, այդ շահութաբերությունը նույնիսկ բոլորը տեսություններ են, երբ որ բանը հասել է նրան, որ կոնկրետ մի ամբողջ ժողովուրդ առերեսվում է արդեն իրականությանը, որը պետք է կատարել անհնարը։ Անհնարին է։ Հիմա ինչի իման վրա, ես կրկին կրկնում եմ, դա ամենաբարդ խնդիրն է լինելու, որովհետև եթե այս ամբողջ ընթացքում մենք չենք կարողացել ձևակերպել մեր ընդհանրության մեջ, թե լավ մենք ինչ ենք աշխարհին տալիս, ինչ ենք տալիս, այ հիմա է կանգնում այդ խնդիրը, որ պիտի կարողանանք ասենք մենք որպես երկիր կարող ենք, չգիտեմ, բայց չգիտեմ, չեմ կարող, որովհետև ես հումանիտար եմ, ինձ դա պիտի ասի գիտնականը, որը որ քիմիա, այլ ուրիշ բնական գիտությունների գրքեր տեսա, նա որ պիտի ասի, որ մենք ունենք և հումքային բազան, և սա, և մեծ ավելացված արժեք կարող ենք ստեղծել, մեզ պետք է այսպիսի, որում ձեզ ասեմ, դա գիտությունը, գիտությանը շունչ տալու տարբերակ է ևս, ինչու, երբ մենք ամեն վարկյան, տեսեք, հիմա ուզում ենք, թե չենք ուզում տնտեսության մասին խոսալուց, մենք դուրս ենք գալիս տարբեր բնագավառներ։ Հիմա անընդհատ խոսում ենք, ասում ենք, ինչի մասին, որ գիտության ֆինանսավորումը բավարար չէ։ Ներեցեք, գիտության ֆինանսավորումը երկրորդական է։ Առաջնային է հետևյալը, մենք որպես կառավարման մարմին, ինչ հետազոտական թեմա ենք հանձնարարել գիտությանը։ Դրել են գիտության առաջ խնդիր, ասեք մեզ այդ արտադրանքը։ Դա կարող է լինել 100-120, որից ընտրվի 1-2-ը։ Դրանից հետո պետությունը պիտի արտահայտի իր պատրաստակամությունը, որ գիտեք ինչ կա, այո, սա է, դե բերեք ֆինանսավորեն։ Ուրեմն մի հատ տվեք փորձնական նմուշը, հետո բերեք հաշվարկենք, տեսնենք, թե դրա, չգիտեմ, լաբորատորիա է, գործարանա, ինչա, ինչա պետք դրա համար։ Որպեսզի այդ ձևով մենք փորձենք և այդ մյուս աշխատատեղերի հետ կապված հարցերի պատասխանը տանք, վերջապես, ի վերջո ինչ-որ ժամանակ հետո դուրս գանք այդ պատասխանը ունենք։ Այլ տարբերակ չկա, թե չէ, ես էլ կարող եմ 57 հատ պատճառ ասել, թե ինչու չի կարելի երկրում արտադրել։ Այո, այդպես է։ Ավելին ասեմ, եթե, այո, այդպես է, գործարար շրջանակները դրանից խուսափում են, որովհետև դուք անձամբ դուք, եթե գիտեք, որ միջոցը դնում ենք այստեղ, դա ապրանքը առա, ապրանքը մտավ հանրապետություն, այն իրացրեցի, հարկերս մուծեցի, հետո նորից կրկնում են ինձ ցիկլը, արտադրության դեպքում դա տարիներ է, կարող է տարբերությունը սա է, իսկ երբ որ ինքը մենակ է, գործարարը մենակ է, այդ գործողությունները կատարելուց, ինքը պարզապես չունի այդ ելակետ այն միջոցները նման բան անելու, իսկ այն միջոցները, որ ինքը կարող է փոխարում ներգրավել, այն աշճանի է, որ դա արդեն դառնում անիմաստ։ Դա է ուղին, այո, դա է լինելու ամենադժվարը, այդ մի ուղի, երկրորդ ուղին, որը ներմուծման որոշակի ծավալի, 4.5 միլիարդի մենք ապրանք ենք ներմուծում, 4.5 միլիարդի ապրանքի միջից, մենք ունենք արդյունաբերական ապրանքներ, ունենք գյուղ մթեր, որը անում ենք, հարգելի գյուղ նախարարություն, դե գնա հետազոտի ասա, գյուղ որողատեսքի վրա ինչ մշակենք, որ դա փոխարինենք։ Գիտեք ոնց, այդ երեք ուղղությամբ գործողությունները պետք է լինեն միաժամանակ, դա չի լինելու, որ մի խոսք այսօր ասեց ու անցա, կամ կլինի, կամ ինչ ասեմ, չի լինում, լուծումը միակ դա է, ուղին ավելի շուտ, ընդ որում որտեղ որ պետությունը հետազոտական թեման ձևակերպելու պահից, թեման ձևակերպել, մարդը կար գիտնականը կար։ Դու հարց ես տալու, երևույթը։ Շատ լավ։ Թական շատ ես խորանում։ Համեցեք։ Պարոն Բաբայան, կուզեմ անդրադառնամ այսօրվա նախընտրական փուլին, ժողովրդին այսօր պարտադրում են սև ու սպիտակ հին նոր այս հիմար խաղը, չեմ վախենա ասեմ, մի փոքր կուզեմ անդրադառնաք այս քաղաքական դաշտի խղճուկ վիճակին ու ինչ լուծում կառաջարկեք այդ խաղից դուրս գալ, այսինքն ոնց մերժենք այդ սև ու սպիտակը ու ժողովրդին ցույց տանք իրական առողջ ուժերին։ Գիտեք, առաջի հերթին իմ կարծիքով մենք ընտրում ենք պարլամենտ, օրենսդիր մարմին,
որը պետք է խոսի օրենքներին, բայց եթե նայում ենք դաշտին, որը չմեկ է այդ օրենքներից չի խոսում, որը խոսում են, որ անգան աշխատատեղ են բացելու, աշխատավարձ են բարձրացնելու եւ այլ եւ այլ, բայց եթե մենք իրական հասկանանք, որ մենք պետք է ունենանք նորմալ սահմանադրություն, որտեղ մարդը ազատություն ա իր դրական ամբողջ լիցքերը ներադնում իր երկրում, ստեղծում ա, ստեղծագործում ա եւ դրանից շահում ա ինքը եւ պետությունը, այո, այդ օրենքները պետք ա ուղենիշ լինի սահմանադրությունը, մեր երկիրը ինչ ուղղությամբ ա գնում, դեպի ուր ա գնում, ինչ զարգացում ա ապահովելու, դա սահմանադրությունը ընթերցելով պետք ա հասկանանք, երբ որ մենք գնում ենք սոցիալական երկիր, սոցիալական ապահով երկիր, մենք պետք է հասկանանք, որ նվազագույն զանդողը եւ թոշակը ինչ որն է, որտեղ է ցածկում, ոչ թե նա այն շորեսով գործում, դա բավարար չի, բոլորս գիտենք, բարձրացում ենք ավտոմատ այդ օրենքները գրելով, մենք պարտադրում ենք արդեն բարձր աշխատավարձ, ճիշտ է, թոշակ եւ այլն եւ այլն, օրենքները մարդը արածը իր բոլորիս մուտքա չարիկ, որը օրենքով սահմանափակում է այդ չարիկները, եթե դու այդ սխալները կատարում ես, մի դեպքում դատվում ա, մի դեպքում տուժած, մի դեպքում մի ուրիշ բան ա, հասկանում ենք, որ այս ճանապարհը մենք հարկ գնանք, մենք պետություն դառնանք օրենքի, ոչ թե չինովնիկի մոտ գնաս, դու ասես ես ծանոթ ունեմ, գնում եմ նախարարի մոտ մի հարց լուծելու, այդ նախարարը պետք ա գործի ցանել, որովհետև այդ նախարարը չի կարա, եթե օրենքը կա, պիտի բոլորի համար հավասար լինի, ոչ թե ինչ-որ մեկը գնա իր մոտ խնդրի, ինքը փորձի այդ ընթացքը, դա արդեն ասում ա, որ մենք երկիր չենք, դա խոսում ա նրա մասին, որ տվյալ նման երկրում կառուցիա է լինելու, փող պիտի տաս, հարցերը լուծես, դատական համակարգ չունենք, մենք այն նոր խոսում ենք տնտեսության զարգացումից, մենք ոնց ենք պատկերացնում, պաշտպանություն չունենք, դատական համակարգ չունենք, բայց պահանջում ենք, որ դրսից կամ միլիոններ դնեն, աշխատատեղ ստեղծեն, չի կարա լինի դա, դա անհնարին ա, նման բան չի լինում ոչ մի երկրում, սա լուրջ խնդիրներ ա, որ մենք առաջարկում ենք օրենսդրական բազայի վրա աշխատել, նրանք ովքեր խոստումներ են տալիս, ասֆալտ ենք անելու, տանիք ենք կոխելու, շենք ենք կառուցելու, չգիտեմ եւ այլ եւ այլ, դա սուտ ա, 30 տարի խաբել են, ա եկել ենք ասել այդ վիճակին, ես գտնում եմ, որ օրենսդիր մարմինը պետք ա խոսի օրենքներից, ինչ օրենքներ ենք ընդունելու, որ մեր երկիրը զարգանա, առաջ գնա, մարդը ինքը ազատ լինի եւ իր երկիրը պաշտպանված լինի, ես դա եմ տեսնում, ալտերնատիվը դա ա, ուրիշ ալտերնատիվ չկա, եւ հասարակությունը պետք ա մտածի, որոշում կայացնի, որովհետեւ մենք ինքներս ամենագլխավորը այսօր Հայաստանի Հանրապետության համար անվտանգության խնդիրն ա, բայց սա ամբողջ մի շղթա ա, չես կարա մենակ անվտանգությունը հզորացնես, ասես տնտեսություն չլինի, կրթության մակարդակը զրոյացնես, կրթությունը դա ամենաբարձր ցուցանիշն ա, մենք Հայաստանի Հանրապետությունում, ես իմ հասկանալով, բանակից ավելի բարձր ա կրթությունը, այն քաղաքական ուժը, քաղաքական ղեկավարը, եթե գալիս ա բյուջեի օրը, ինքը ասում ա այս դպրոցի վրա կամ չգիտեմ կրթության վրա պետք ա տնտեսենք, հա, նա նման մարդու պետք ա գնդակ արել, ուրիշ ոչ մի բան, որովհետև ես անկեղծ եմ ասում, կրթությունը չի կարելի, ուշչույն պետք ա մի օրենք ենք ընդունել, որ միջին աշխատավարձը բյուջետնիկի, ուշչույն նվազագույն աշխատավարձն ա, ճիշտ ա, միևնույն ժամանակ դուրքաչափի վերածել ժամերի, կիսել այդ ժամերը, դպրոցը դարել ա աշխատանքի ապահովման տեղ, կես դուրքը կես տան, կեսը մյուսին, գնաց աշխատես, մի 80,000 փոխ, ժողովուրդ դա կրթության ոլորտ ա, դա գիտելիք պիտի, կրթություն պիտի ստանա այդ երեխան, դա աշխատանքի տեղավորման տեղ չի, հասկանում եք, ասես ես սկզբունքային հարցեր կա, որ պետք ա մենք կարողանանք ներկայացնենք, մեր հասարակությունը ընկալի, ընդունի եւ ինքը իր համար որոշի, ի տարբերություն բոլորին մենք գալիս ենք ծառայելու, ծառայելու երկրին, ժողովրդին, մենք չենք գալիս ղեկավարելու, իշխելու, բայց ես չեմ լսել, որ մեկը գալիս ա ծառայի իր ժողովրդին, չինովնիկին դու վարձում ես, քեզ ծառայի, քաղաքաց ընդհանուր վարձում ա, որ իրան ծառայի, չի վարձում, որ գա ուսերի նստի, հետո մի հատ էլ դու բինգո կրոխի խփի, հասկանում ենք, սա ա մեր պրինցիպալ, որ
այդ այսօրվա գործող ուժերի հետ մեր հայացները չի համընկնում տարբերություն։ Ջամա, տարբեր ձևեր մտածում, քննի լուծումը տարբեր է։ ԱՄՆ-ն կարա մի 50 հատ բրի ձեն փոխի, բայց իրա ռազմավարությունը գնալու է, իրա օրենքները գնալու է։ Մենք օրենքի երկիր դառնում ենք, որ մերն էլ գնա, կապ չունի ով է գալիս, ինչ հանդրուվիս, մենք ինչ ենք ասում, ասում ենք, մեկը եկել է, ես ասե իջնում է, մեզ փրկի։ Ես ասում եմ, ժողովուրդ, մի քիչ լրջացեք, ամոթ է, 21-րդ դարում ենք։ Չկար է տենց, խնդրեմ։ Պարոնայք, հաշվի առնելով ժամանակի ստողությունը, ստիպացամ ձեզ ընդհատել, եկեք վերջում անդրադառնանք ուղերձներին, ինչ ուղերձում եք հանդիսատեսին։ Մենք ժողովուրդը պաշտպանված լինի և հզոր բանակ ունենա, վստահ լինի, հպարտանավոր ինքը հայ է, համար պետք է ընտրվի ազատական կուսակցության համար 21։ Ես դա այդ ուղերձը կգրեի իրանց։ Միանշանակ համաձայնեմ, հարգելի ժողովուրդ, համար 21, որովհետև երկիրը կլինի անվտանգ և ամեն ինչ կարվի, որ շատ բարդը լինենում իրական աշխատանքի համար։ Շնորհակալ ենք, շատ շնորհակալ ենք հրավերընդունելու համար, ձեզ մաղթում ենք հաջող կարոզարշավ։ Շնորհակալություն։ Հարգելի հանդիսատես, շնորհակալություն ժամանակի և ուշադրության համար։ Հիշեցնեմ, որ այսօր խոսենք Խոսիր ուղի հաղորդաշարի հյուրերն են ազատական կուսակցության քաղաքորդի անդամներ Սամվել Բաբայանը և կուսակցության անդամ Սերգեյ Սուքյասյանը։ Կհանդիպենք։